հաղորդավար երկրում ենք ապրում եւ իշխանությունը պիտի փոխվի ընտրություններով։ Մենք ուզում ենք դա, թե չէ։ Եթե մենք ուզում ենք մեր երկիրը դառնա ժողովրդավար, մենք պիտի գնանք ընտրության ու անենք ճիշտ ընտրություն, այնպիսին, որը իշխանազրկելու է այսօրվա իշխանություններին ու միտ դժգոհենք բոլորս, բոլորը անխտիր։ Բայց ինչպես փոխենք ընտրության գնալով։ Եվ երբ որ մենք հորդորում ենք բոյկոտել ընտրությունները, ովքեր չեն գնում, ովքեր են լսում այդ հորդորին, ընդդիմադիր հատվածը, մեր հարգարժան քաղաքացիներ, ովքեր դժգոհ են իշխանություններից, այդ օչերին, հորդորներին, որոնք արում են չգիտեմ, գիտակցված, թե միտումնավոր, թե չգիտակցված, բայց օգնում, նպաստում են իշխանություններին վեր արտադրել, որովհետև եթե ընտրության գնա մի միլիոն, օրինակ Թվեր եմ ասում, որ պատկերավոր լինի, մի միլիոն քաղաքացի, իսկ ԿՊ-ի ընտրողը 100,000 է, դա 10%-ն է։ Եթե ընտրության գնա 200,000, իսկ ԿՊ-ի ընտրողը 100,000 է, դա 50%-ն է։ Սա պարզ ճշգրիտ թվաբանություն է, մաթեմատիկան ճշգրիտ գիտություն է։ Դրա համար շատ խիստ հորդորում եմ բոլորին, հանկարծ, հատկապես նրանք, ովքեր ընդդիմադիր հայացքների են, հանկարծ չորոշեն բոյկոտել, հանկարծ ականջալուր չլինեն այդպիսի հորդորներ անողներին, ովքեր, նորից եմ ասում, գիտակցված կամ ոչ, եթե գիտակցված, ծառայում են ԿՊ-ին, եթե չգիտակցված, հրավիրում են բոլորին ինձ հետ հանդիպման այդ թեմայով և բացատրեմ, թե ինչ կարևոր է գնալ ընտրության։ Եվ երբ որ դուք ասում եք վարչական ռեսուրս, ես համաձայնվում եմ ձեզ հետ, ասում եմ, այո, վարչական ռեսուրս ունի լիմիտ, սահմանափակում, դրանից ավել չի աշխատում, դա կոնկրետ տոկոս է, որ մենք մեր փորձով, գիտելիքով, մեր ամբողջ ուսումնասիրությունով վստահ ենք ու գիտենք ինչքան է, դրանով հանդերձ ենք կրելու, հաղթելու իրենց, եթե այ ձեր ասած մարդիկ գնան ընտրության, որտեվ այդպես հաղթել ենք նոյեմբերանում, ձեզ թվում ա վարչական ռեսուրս չունեին նոյեմբերանում, կամ Տաթևում չունեին, Ալավերդիում չէին կիրառում, բոլոր տեղերում են կիրառել, և դրանով հանդերձ մենք ունենք հաջողության պատմություն։ Թույլ տվեք, հարգելի ընդդիմադիրներ, Երևանում իշխանազրկենք ԿՊ-ին։ Եթե դա ձեր նպատակն է, ուրեմն հորդորեք բոլոր ընդդիմադիր հայացք ունեցող մեծահասակ 18-ից սկսած 65 բոլորին ուղղորդեք դեպի ընտրություններ և անել իրենց ճիշտ ընտրությունը։ Ահա այս միջոցով ես ձեզ խոստանում եմ, որ ԿՊ-ն ուղղակի շանս չունի, եթե բոլոր ընդդիմադիր հայացքներ ունեցողները Երևանում գնան ընտրության։ Այնպես որ շնորհակալ եմ, ես կրկնում եմ, բոյկոտի հորդորների անողները, ովքեր դա չեն անում միտումնավոր, ես գիտեմ ովքեր կա, որ ԿՊ-ի համար են անում, հանդիպենք, ես բացատրեմ, թե ինչու է շատ կարևոր գնալ, որովհետև ընտրությունը այսպես թե այնպես կայանալու է, դուք գնաք ընտրության թե չգնաք, մենք մասնակցեինք թե չմասնակցեինք, այդ ընտրությունները կայանալու են, բացառությամբ որոշ դեպքերի, հուսանք այդ դեպքերը չեն լինի, և եթե դուք չգնաք, մենք էլ չմասնակցենք, դուք էլ ընտրություն չունենաք, ընտրվելու է հենց այն, ում պատճառով ուզում եք չգնալ։ Սա շատ պարզ է, և ես իսկապես հորդորում եմ բոլորը դեպի ընտրության սեպտեմբերի 10-ին։ Շնորհակալություն։